12 օր առաջ Արարատ Միրզոյանը ասեց, երբ որ դեռ չէր հրապարակվել դատավճիռները Արցախի ռազմաքաղաքական էլիտայի, հիմա չեմ ուզում փակագծեր բացել, բայց մենք Բաքվից մեր գերիների մասով լավ լուրի ենք սպասում։ Այս լուրին էիք սպասում, Արարատ Միրզոյան։ Այսինքն սպասում էիք անհամբեր, որ մարդկանց դատապարտեն ցմահ ազատազրկման եւ ինչպես մեղադրող դատախազներից մեկը Բաքվի հայտարարեց, եթե Ադրբեջանի քրեական օրենսգրքում պահպանված լիներ մահապատիժը, այս բոլորին, բոլոր այս մարդկանց 15-ին էլ մենք պիտի գնդակահարեինք։ Սա է լավ լուրը՝ մարդկանց դատապարտել ցմահ ազատազրկման, եւ ավելի քան վստահ եմ, որ մի քանի օր հետո, երբ որ կհրապարակվի Ռուբեն Վարդանյանի դատավճիռը, նա եւս դատապարտվելու է ցմահ ազատազրկման։